նախոր Մուրսա Շրջանի ավարտից հետո խոսեցի Փյունիկի մարզչի տնօրենի հետ, որոշեցինք, որ պետք է ավելի շատ խաղաժամանակ ստանամ, դրա համար ընտրեցինք Նովայի առաջարկը, այստեղ մեր սպասելիքները իրականացան, շատ խաղաժամանակ եմ ստանում, որը կնպաստի իմ աճին։ Իմ կարծիքով հիմա գտնվում եմ լավ մարզավիճակում, պետք է ես թվում եմ արդյունավետությունը, ավելի շատ գոլեր խփեմ, գոլային փոխանցումներ կատարեմ, ու թիմին որ ավելի շատ օգուտ տամ։ Սա շրջանը կհամարեմ հաջողված, եթե դառնամ լավագույն ռմբարկում առաջնության։ Դե ես թիմի կենտրոնական հարձակվողն եմ, ամենաշատ պահերը ես եմ ունենում ու պիտի բարելավեմ վերջին ֆազայում իմ արդյունավետությունը, որ ավելի շատ գոլեր խփեմ, թիմին ավելի շատ օգուտ տամ։ Մենք բոլոր խաղերին դուրս ենք գալիս հաղթելու համար, իդես ինչի անում խաղին ինչ-որ բան չի հերիքում, միավորներ են կորցնում, ավելի է, որ են միավորներ են կորցնում, բայց կարևորը պրոցեսն է, որ մենք խաղից խաղ բարելավում ենք ու այդ աճը նկատվում է։ Գրեթե ամեն խաղից հետո խոսում ենք, ամեն խաղին տարբեր բան չի հերիքում։ Հաճախակի խաղալով մեր փորձ եմ ձեռք բերում, ամեն խաղին նոր բան եմ սովորում, այսպես ասած, առաջնությունում շատ փորձառու տղաները խաղում, թեկուզ հակառակորդ թիմերից խաղի ժամանակ խորհուրդներ տալիս եմ։ Կոնկրետ տեղ չեմ կարող նշել, բայց ամեն խաղին դուրս եմ գալիս հաղթելու համար ու վստահ եմ, որ մրցաշրջանի վերջում բավականին բարձր դիրքում կավարտենք առաջնությունը։ Քան որ մի խաղով է, երկու թիմերը հավասար շանսեր ունեն, ըստ իմ ֆավորիտ չկա, ու սա ամսի 26-ին կհայտնվի խաղում Փյունիկի դեմ, ամեն ինչ անելու ենք, որպեսզի հաղթենք և դուրս գանք հաջորդ փուլ։ Ուսամ Փյունիկ թույլատրի ինձ հանդես գալ իրացնեմ խաղին, ամեն ինչ անելու ենք, որպեսզի նվաճենք հավատը։ Գրեթե բոլորի հետ խաղացել եմ արդեն հարձակման գծում, բայց ես թվում եմ ավելի հեշտ է խաղալ Կարանի հետ, Նալբանդյան, Հակոբյան Սահավելի հետ տարբեր երիտասարդական հավաքականներում խաղացել ենք իրար, իրան էլ շատ լավ հասկանում ենք։ Չխան Գուդնյուզի հետ խաղացի, ինքն շատ լավ հարձակվող է, նրա որակներ ունի, իր հետ էլ հեշտ է խաղալը։ Տարբեր տարիքայինների հավաքականներում խաղացել եմ, մասնակցել եմ Եվրոպայի առաջնության որակավորման փուլերին, դե ցանկացած ֆուտբոլիստի երազանքը, նպատակը այդ ազգային հավաքականում խաղալն է, հուսով եմ, որ շուտով կհրավիրվեմ հավաքական։ Երկրպագելու եմ Արգենտինայի հավաքականին, շատ կուզենամ Մեսին վերջապես վերստի աշխարհի առաջնության գավաթը, ֆավորիտը ինձ համար բրազիլյան Գերմանիան։ Կփորձեմ այս խաղին նույնպես առանձնանալ, օրինակ օրդեն թիմին վերջապես հաղթենք, ու դուրս են գալու միայն հաղթանակի համար։